Բարև ձեզ, ես Արսեն Սայադյանն եմ։ Այսօր ես կպատմեմ ոնց ենք մենք գնացել Հակոբ Կոջոյանի և Արա Սարգսյանի տուն-թանգարան։ Թանգարանը գտնվում է Երևանի կենտրոնում։ Դա երկհարկանի առանձնատուն է, որտեղ տասնյակ տարիներ իրենց ընտանիքներով ապրել և ստեղծագործել են հայկական կերպարվեստի երկու խոշոր վարպետներ՝ քանդակագործ Արա Սարգսյան և նկարիչ Հակոբ Կոջոյան։ 1973 թվականին ժառանգների համաձայնությամբ տունը տրամադրվել է պետությանը, ստեղծվել է տուն-թանգարան։ Այնտեղ մենք տեսել ենք Հակոբ Կոջոյանի նկարները և Արա Սարգսյանի քանդակները։ Այնտեղ մենք ներկել ենք տառեր, թռչնատառեր կամ մարդկատառեր։ Ես ներկել եմ Վ մարդկատառը։ Այնտեղ կա մարդ, աղվես և օձ։ Ինձ դուր է եկել այդ ճամփորդությունը։